Մենք հիվանդանոցի առաջնագիծն ենք։ Հիվանդանոց մտնող յուրաքանչյուր պացիենտի աջակցում ենք, տրամադրելով անհրաժեշտ տեղեկատվություն եւ անհետաձգելի օգնություն։ Բուժումը սկսվում է լաբորատորիայից։ Յուրաքանչյուր հետազոտություն պատասխանատվություն է։ Ճշգրիտ արդյունքի համար կարևոր է խստորեն պահպանել բոլոր նորմերն ու չափորոշիչները։ Օրական տասնյակ հետազոտություններ ենք իրականացնում ոչ միայն ճշգրիտ ախտորոշելու, այլև նույն պահին խնդիրները լուծելու նվազ ինվազիվ մեթոդներով։ Մենք ապահովում ենք, որ էնդոսկոպիկ միջամտությունները լինեն անվտանգ և արդյունավետ։ Վիրահատարանում ամեն մի վայրկյանը շատ կարևոր է։ Մենք վիրաբույժի աջ ձեռքն ենք, ապահովելու վիրահատությունների անվտանգությունը և գործիքների նպատակային կիրառումը։ Մենք պացիենտի կողքին ենք քնի և արթնացման պահին, ապահովելով միջամտությունների անվտանգ և անխափան ընթացքը, վերահսկելով շնչառությունն ու զարկը։ Վիրահատությունից հետո կարևոր է հետվիրահատական շրջանը հարթ անցկացնելը, որպեսզի պացիենտը շուտ վերադառնա բնականոն կյանքին։ Մեր բաժանմունքում ամեն օր պայքարում ենք հիվանդի կյանքի համար։ Զգոնություն, ուշադրություն և արագ արձագանք։ Սխալվելու իրավունք չկա։ Մենք չենք վախենում ինֆեկցիաներից, մեր գիտելիքներով և խնամքով մենք օգնում ենք պացիենտներին հաղթահարել հիվանդությունը և արագ վերականգնվել։ Թերապիայի բաժանմունքը ամենածանրաբեռնված օղակն է։ Մենք աշխատում ենք 24/7 ռեժիմով, չխնայելով ուժ ու եռանդ, որպեսզի յուրաքանչյուր բուժառու ստանա անհրաժեշտ խնամք։ Ճշգրիտ նշանակումներ, ժամանակին կատարված ներարկումներ և արագ վերականգնում։ Մեր նպատակը շարժման ազատությունը վերադարձնելն է։ Յուրաքանչյուր քայլ կարևոր է և մասնագիտական խնամքը օգնում է հաղթահարել հենաշարժողական խնդիրները։ Առողջ քայլքը սկսվում է առողջ անոթներից։ Մենք հոգ ենք տանում անոթների մասին համբերությամբ, խնամքով և մասնագիտական աջակցությամբ։ Մենք աշխատում ենք մարդու դեմքի և կենսական օրգանների հետ՝ քիթ, կոկորդ, ականջ։ Յուրաքանչյուր մանրուք կարևոր է ձեր զգայարանների լիարժեք աշխատանքի համար։ Բուժումը համադրվում է հարմարավետության հետ։ Մենք ապահովում ենք ոչ միայն բժշկական խնամք, այլ նաև ջերմ, հոգատար միջավայր։ Այստեղ առողջացումը զուգորդվում է պրոֆեսիոնալիզմի, բարձրակարգ սպասարկման և անհատական մոտեցման հետ։ Յուրաքանչյուր պացիենտ շրջապատված է անսահման հոգատարությամբ ու ջերմությամբ։ Երբեմն առաջի դեղը ժպիտն է։ Մենք օնկոպացիենտների կողքին ենք ոչ միայն որպես մասնագետ, այլ նաև որպես մարդ, ապրումակցումով, հավատով և ջերմությամբ։ Կարգ ու կանոնը բուժման հիմքն է։ Աշխատանքային տարածքների կազմակերպվածությունը, սկսած աշխատասենյակներից մինչև վիրակապարան, պետք է լինի միշտ պատրաստ և կատարյալ։ Սիրելի բուժքույրեր, դուք բժշկական թիմի կարևոր և անփոխարինելի անդամներ եք։ Շնորհակալ եմ ձեր պրոֆեսիոնալիզմի և անձնվեր աշխատանքի համար։